2026 թվականը հրե ձիու տարի է։ Ինչ է այն խորհրդանշում։ Կարմիր հրեղեն ձիու տարի ակտիվություն է խորհրդանշում, քանի որ թվերի հանրագումարը 2 գումարած 2 4 գումարած 6 1-ն է, հա, 10 դե 0 դեր չի խաղում, նոր նպատակներ, նոր նախաձեռնություններ, նոր ծրագրեր, որոնց պետք է ակտիվորեն հետևեք եւ գնաք ձեր նպատակների հետևից։ Եվ նրանց համար է կարևոր, ում անձնային տվյալներում կամ ամսի 1-ին են ծնվել, կամ հունվարին են ծնվել, եւ մանավանդ, երբ որ տարի, ամիս, օր գումարում են իրար, հնարավոր է երկնիշ թիվ ստացվի 3 7 2 8, դա էլ տալիս է 1։ Այդ մարդկանց համար շատ կարևոր է լինելու եւ տարին, եւ հրեղեն ձին, երազանքներ, հրեղեն երազանքներ, որոնց ուղղակի կարող ես հասնել, եթե նպատակներդ կան եւ եթե որոշել ես, որ պետք է փոխես կյանքդ։ Եւ շատ կարեւոր է, քանի որ կարմիր հրեղեն ձին է, ես մի քիչ ասոցիացնում խոյի հետ, որովհետեւ խոյը կարմիր գույնն է, խոյը առաջամարտիկ է, նա կարող է աշխարհ շուռ տալ, բառացի ասեմ։ Նրանք, ովքեր ակտիվ կլինեն, ովքեր կորոշեն փոխել իրենց կյանքը։ Տարվա ակտուալ գույները կարմիրը եւ ոսկեգույնն են։ Շատ հետաքրքիր են համադրվում եւ հագուստներում կարող եք համադրել եւ ինտերիերում նաեւ։